Վազգեն II-ի գահակալութեան 26-րդ ամեակը։ Մեր 132 կաթողիկոսներից միայն 12 գահակալ են, որ 25 տարի եւ ավել գահակալել են։ Նրանք հիմնականում եղել են արդյունաշատ կաթողիկոսներ, ինչպես Սահակ Պարթև, Գրիգոր Վկայասէր, Հակոբ Ջուղայեցի եւ մեզ աւելի մօտիկ Վազգէն Առաջին Պալեան։ Նոյնպէս եւ Գարեգին II կաթողիկոսի գործունէութեան մի թռուցիկ ակնարկ գցենք, տեսնելու ենք այն մեծածաւալ աշխատանքը, որ կատարուել է անցնող այս տարիների ընթացքում։ Այդ իրագործումները վկայում են վեհափառի անսահման աշխատասիրութեան եւ անմնացորդ նուիրումին Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնին։ Այս շրջանին էր, որ հայրապետի ծրագրուած հետապնդումով վանքի տարածքը քառապատկուեցաւ եւ այս տարածքին վեր բարձրացան եւ խոյացան Սուրբ Տրդատ բաց խորանը, Սրբոց Հրեշտակապետաց եկեղեցին, Սուրբ Վարդան եւ Սուրբ Հովհաննէս մկրտարանը, Վեհափառի Սուրբ Հայրապետաց մատուռը։ Կրթական հաստատութիւններէն Վաչէ եւ Թամար Մանուկեան մատենադարանը, Գարեգին Առաջին կրթական կեդրոնը, Էռնեկեան հանրակրթարան դպրոցը, դիւանատունը, միաբանական շէնքը, վեհարանը իր նոր մասնաշէնքով, կաթողիկոսական դամբարանը։ Հիմնովին վերանորոգուած են Մայր Վազգէնեան վեհարանը, Մանուկեան գանձատունը, Խրիմեան թանգարանը, Ռուբէն Սեւակի թանգարանը, Սինոդի շէնքը, Ղազարապատը, Սարկաւագների կացարանը, Երեմեան խցերի շէնքը, Վանատունը, Գեւորգեան ճեմարանը, իսկ վանքից դուրս կարելի է նշել Վազգէնեան դպրանոցի մասնաշէնքը, Հարիճի վանքում գործող Թրփանջեան աւագ դպրոցը եւ այլն։ Այս 26 տարիների ընթացքում մայրավանքից դուրս նշենք միայն, որ շուրջ 300 մատուռ, եկեղեցի նոր կամ վերանորոգուած են եւ 25 վանք անցած են Մայր Աթոռի տնօրէնութեան ներքո։ Եւ Վեհափառ Հայրապետի օրհնութեամբ աւելի քան 500 ճեմարանաւարտ քահանայ անցել են ծառայութեան սոյն եւ Սփիւռքի զանազան համայնքներում։ Այս բոլորի գլուխգործոցը իհարկէ ի հիմանէ Մայր Տաճարի նորոգութիւնն է, թէեւ այն շատ ժամանակ խլեց եւ ի գին մեծ նիւթական զոհողութեան, սակայն այդ ի գլուխ բերուեց ՅՈՒՆԵՍԿՕ-ի խիստ օրէնքների հետեւողութեամբ եւ Վեհափառ Հայրապետի վերահսկողութեան ներքո։ Ամբողջովին վերանորոգուած տաճարը կարող է դիմագրաւել բնութեան տարերքը եւ ծառայել հայ ժողովրդին գալիք հարիւրամեակներին։ Ամրացուած եւ վայելչագեղ զարդանկարներով նորոգուած պատերից լոյս է ճառագայթում, տրամադրելով հաւատացեալին աղօթքի, լոյսի եւ հոգու խաղաղութեան։ Վեհափառ Հայրապետը իր նոր ծրագրերը առաջ տանելու համար ստեղծել է յանձնախմբեր, ինչպես աստուածաբանական, ծիսական, կանոնադրական, պարգեւների բաշխման, կարգապահական հարցերի, կրթական, իրաւախորհրդատուական։ Մեր ժողովրդի կարիքներին հասնելու համար հաստատվել են նոր գրասենյակներ կամ բաժիններ, որոնցմով եկեղեցին հոգեւոր եւ նիւթական օժանդակութիւն է բերում մեր ժողովրդի բոլոր խաւերին՝ մանուկին, երիտասարդին, ընտանիքին, հիւանդին, բանտարկեալին, զինուորին, գաղթականին։ Սրանք ղեկավարվում են երիտասարդ պատրաստված եկեղեցականներով, լինեն նրանք սարկաւագ, քահանայ, վարդապետ թէ եպիսկոպոս։ Եւ այս բոլորը Վեհափառ Հայրապետի հոգածութեան եւ վերահսկողութեան ներքո։ Իհարկե, մտահոգիչ է վերջին շրջանին եկեղեցի եւ կառավարութեան միջեւ եղած տարակարծութիւնները։ Հայաստանեայց Առաքելական Եկեղեցին միշտ զօրավիգ է եղել իր ժողովրդի միասնութեան, անկախութեան եւ պետականութեանը։ Իր ողջ ունեցած հնարաւորութիւնները, ինչպես այս անցեալին, այսօր էլ զոհել է հայրենիքի համար։ Սակայն երեք եպիսկոպոսների բանտարկութիւնը, Հովհաննավանքի բռնի գրաւումը, քաջալերումը կարգալոյծ մի եկեղեցականի անօրինական արարողութեան կատարումը սրանք քայլեր են, որոնք ավելի սրում են իրավիճակը։ Տկարացնել Սուրբ Էջմիածինը նշանակում է տկարացնել հայրենիքը։ Եկեղեցին միշտ հարգել է երկրի օրենքները եւ պատրաստ է ընդունելու իրավական որոշումներ, որոնք արդար եւ օրինական են։ Իհարկե, եկեղեցին ունի ներքին հարցեր, բայց դրանք այս ձևով չեն լուծվի։ Մեր աղոթքը եւ մաղթանքն է, որ պետական այրերը ողջախոհությամբ եւ իմաստությամբ լուծումը գտնեն այս հարցին։ Հանուն ընդհանուր շահերի երկու կողմեր հասնեն մի դրական եզրակացության, ինչ որ օգտակար կլինի եւ Էջմիածնին եւ պետականության։ Ժամանակն է պառակտող եւ երկրորդական բաներ մի կողմ դնել։ Պետությունն զբաղվի իր հարցերով, եկեղեցին իր հոգեւոր խնդիրներով, մեկը մյուսին լրացնելով, զորացնելով։ Ի խորոց սրտի այս աղոթքն է մեր միաբան եկեղեցականների եւ հավատացյալ ժողովրդին։ Ճիշտ է բնութագրված, որ ամենայն հայոց հայրապետը անձ չէ, այլ հայրապետական գաղափարի մարմնացում, եւ մենք բոլորս միացած խոնարհում ենք այդ երևույթին առջեւ։ Վեհափառ Տէր, շնորհավոր Ձերդ Սրբության գահակալության 26-րդ ամեակը հանուն հոգեւոր դասի եւ մեր հավատացյալ ժողովրդին, ձեզ մաղթում ենք առողջություն, համբերություն, աղոթում, որ ձեր կրած խաչը քաջութեամբ կրեք մինչեւ վերջ եւ անվհատ կերպով շարունակեք ձեր եկեղեցաշեն, ազգօգուտ եւ հայրենաշեն առաքելությունը։ Անուն Հօր եւ Որդւոյ եւ Հոգւոյն Սրբոյ, ամէն։ Մայր իմ եւ եղբայրք իմ սոքա են, որ զբանն Աստուծոյ լսեն եւ առնեն։ Մայրս եւ եղբայրս սրանք են, որ լսում են Աստծո խօսքը եւ առնում են կամ կատարում են այն։ Յիսուս յաճախ քարոզութիւններ էր ունենում եւ այդ քարոզութիւնների մէկի ժամանակ, որ բաւականին ամբոխ էր հաւաքուել, իրեն լուր կը տրուի, թէ իր մայրը եւ եղբայրները եկել են, բայց չեն կարողանում տեսնել զինք։ Եւ Յիսուս դառնում եւ ասում է. «Իմ մայրս սրանք են, որոնք լսում են իմ խօսքը եւ կատարում այն»։ Յիսուս իհարկե միշտ յարգանք ունեցել է իր ընտանիքի նկատմամբ եւ մանաւանդ իր մօր նկատմամբ։ Կանայի հարսանիքը մի գեղեցիկ օրինակ է, երբ մայրն է խնդրողը, հակառակ որ Յիսուս չէր ուզում այդ գործը անել, բայց կատարեց իր մօր խնդրածքը չմերժելու համար։ Եւ տակաւին Յիսուս նոր օրինակ տուեց, թէ ինչ կը նշանակէ մայր եւ զաւակ լինելը, եւ խաչի վրայ Յովհաննէս Աւետարանիչը, որ ամենաերիտասարդն էր, յանձնեց իր մօրը, ըսաւ. «Կին, ահա քո զաւակը», եւ իր աշակերտին ասեց. «Ահա քո մայրը»։ Հետեւաբար, մայր որդի յարաբերութիւնները, ուրեմն, ոչ միայն կարող են լինել ֆիզիկական, այլ նաեւ կարող են լինել հոգեւոր իմաստով։ Լսել եւ առնել կամ կատարել։ Շատ մարդիկ լսեցին Յիսուսի քարոզները, քարոզչությունը։ Քանիսը այդ լսածից ինչ ենթադրություններ կամ եզրակացությունների հասան եւ ինչ արեցին իրենց լսելով։ Լսելը սովորական մի մարդկային կարողութիւն է, որով մենք դուրսի ձայներն ենք լսում, եւ երբեմն այդ ձայները իմաստաւոր են, խօսքեր են լինում, բայց այդ խօսքերը միայն անցնում են մեր ականջների միջոցով, եւ եթէ մոռանում ենք դրանք, դրանք արժէքաւոր բաներ չեն այդ պարագային։ Եւ Յիսուսի հետեւողներից շատեր լսեցին, բայց չհետեւեցին նրան։ Շատեր նոյնիսկ զարմացան Յիսուսի խօսքերը լսելով։ Զարմանալը այդ առաջին հանգրուանն է, եւ որ սովորականէն վեր մի բանի ես հանդիպում եւ այս պարագային լսում։ Եւ փոխանակ իրենք Յիսուսի խօսքը ճշգրիտ հասկանալու, սկսեցին պատճառներ փնտռել, որպէսզի մերժեն այն։ Ինչպէս կարող է Գալիլեայէն մարգարէ է ծնվել։ Կամ սրա ծնողները, մենք գիտենք սրա եղբայրները, հայրը, մայրը մեր մէջ են ապրում, հետեւաբար ճանչնալով նրանց, նրանցից մարգարէ չի կարող պատահել։ Սակայն եղան քիչեր, որոնք լսեցին Աստուծոյ ձայնը եւ հետեւեցին դրան։ Օրինակ, Հին Կտակարանի մէջ մենք տեսնում ենք Նոյը, պարզ հաւատացեալ անձնաւորութիւն, որ երկիրը խաղաղ է, հանգիստ է, եւ ելնում սկսում է նաւ շինել։ Կառուցում է, որովհետեւ Աստուած իրեն ասել է, որ պատրաստի այդ նաւը։ Ամէն մարդ վրան է խնդում, ամէն մարդ ձեռ է առնում նրան, ասում է, այստեղ ոչ ծով կայ, ոչ ջուր կայ, դու ի՞նչ ես նաւ պատրաստում։ Բայց որովհետեւ նա հաւատում է Աստծո խօսքին, նա կառուցում է այդ նաւը, որ փրկութեան միջոցն է լինում մարդկության ի վերջոյ։ Եւ բոլոր, որ նրանք խնդում էին կամ ձեռ էին առնում, նրանք կործանվում են բնականաբար։ Եւ տակաւին կարելի է յիշել Աբրահամը, երբ ձայն է լսում Աստուծոյ, որ իր զաւակը զոհաբերի Աստուծոյ։ Սա սովորականից շատ վեր մի հրահանգ է եւ դժուար ըմբռնելի եւ նոյնիսկ մերժելի։ Սակայն Աբրահամը իր խոր հաւատքով առ Աստուած, որ Աստուած ինչ որ մի բան գիտի, որ ինձ ասում է։ Նա գիտի ինձ ինչ է պէտք, եւ դրա համար նա տալիս է ինձ այդ հրահանգը։ Հետեւաբար պատրաստում է, որ իր զաւակը զոհի, սակայն Աստուած փորձելով տեսնում է նրա հաւատարմութիւնը եւ խնայում է նրան զաւակը։ Եւ այսպէս շարունակ։ Բայց սրա կողքին նաեւ կան հակառակ եղելութիւններ, երբ նոյնիսկ Աստուծոյ մարգարէն, լսելով Աստուծոյ ձայնը, փոխանակ գնալու դէպի Բաբելոն, նաւը առնում եւ հակառակ ուղղութեամբ է գնում։ Ո՞վ պիտի գնայ Բաբելոն եւ այնտեղ այդ հեթանոս ժողովուրդին քարոզի Աստուծոյ խօսքը։ Եւ ահա փոթորիկը ելնելով, ինք կործանվում է եւ ետը գալով կուլ է տալիս Հովնան մարգարէին։ Եւ Հովնան մարգարէ ապաշխարելով գնում է կատարելու Աստուծոյ խօսքը եւ յաջողութեամբ է կատարում։ Նոր Կտակարանում էլ մենք տեսնում ենք, օրինակ, Զաքարիա քահանան, երբ որ լսում է հրեշտակի խօսքը իր որդու ծնելու մասին, չի հաւատում։ Քահանայ է, Աստուծոյ տաճարին ծառայող անձնաւորութիւն է, եւ Աստուած նրան պատժում է, կակազ դարձնելով նրան։ Մինչդեռ Աստուածամայրը, երբ լսում է Աստուծոյ ձայնը, հրեշտակի ձայնը, իր միածին որդւոյն մասին, ասում է. «Թող Տիրոջ կամքը լինի»։ Հետեւաբար, սիրելիներ, այսօրուայ պատգամը այն է, որ եթէ մենք լսում ենք Աստուծոյ խօսքը, աստուածային խօսքը, ի՞նչ ենք անում այդ մեր լսածով, ինչպէ՞ս ենք ծառայեցնում այն, ինչպէ՞ս ենք արժէքաւորում այն, որովհետեւ առանց այդ խօսքը գործի վերածելու, առանց այդ գործը ապրելու, մեր լսելը անիմաստ է բոլորովին։ Եթէ մեր քրիստոնէութիւնը, մեր հայ քրիստոնէութիւնը մեզ աւելի ազնիւ, գեղեցիկ, լաւ մարդ պիտի չդարձնի, այն ատեն մեր հաւատքը ձախողած է նշանակում է։ Ժամանակին մենք մեղադրում էինք, երբ որ տարբեր լուծերի տակ էինք, տարբեր սիստեմների տակ էինք, որ մեզ չի թույլատրվում մեր ուզած ձեւով ապրել եւ պաշտել մեր հաւատքը։ Այս անցնող շուրջ 30 տարիներին մենք ազատ էինք մեր հաւատքի տեսակէտից։ Եւ ի՞նչ արեցինք։ Այսօրվա հայ ժողովուրդը աւելի հայրենասէր է, այսօրվա հայ ժողովուրդը աւելի բարի է։ Ամէն տեղ, ամենափոքր բանից մէկը միւսին դանակով, զէնքով սպաննելու պատրաստ է։ Կարծէ թէ թշնամին է դիմացինը։ Մեզի մեր քրիստոնէական հաւատքը սովորեցնում է ներել նոյնիսկ թշնամիին, էլ ուր մնաց որ մեր հարազատին։ Ամէն մի հարազատի մէջ, ամէն մէկ դիմացինի մէջ, դիմացի հայի մէջ, մենք պէտք է տեսնենք մեր եղբայրը, մեր քոյրը, մեր հայրը, մեր մայրը, մեր հարազատը, եւ ըստ այնմ յարաբերուենք նրա հետ։ Մինչդեռ հակառակն է լինում։ նշանակում է մեր եկեղեցին, այսինքն մեր ժողովուրդը չի լսում Ավետարանի խոսքը, չի ապրում այդ խոսքը։ Իմ մաղթանքս է, որ մեր ժողովուրդը լսի Աստուծո խոսքը։ Իմ մաղթանքս է, որ ոչ միայն լսի, ըմբռնի, հասկնա, յուրացնի այդ խոսքը այնքան, որ նաև կարողանա ապրել այդ խոսքը։ Եւ միայն այդ ժամանակ է, որ մեր եկեղեցին, որպես համախմբում, որպես ժողովուրդ, մենք կարող ենք հպարտանալ մեր անցյալով։ Մենք ամեն բարակային ասում ենք 1700 տարվա եւ ավելի եկեղեցի ենք։ Իմ առաջին հարցումս լինում է դիմացինին. «Քեզ ինչ, դու ինչ ես արել արժանի լինելու համար այդ ավանդության, դու ապրում ես այդ ավանդությունը, դու հետևում ես մեր հայրերի նախանձախնդրությանը, դու պաշտում ես այն Աստուծուն, որ քո հայրերն են պաշտել, նախահայրերն են պաշտել։ Եթե դու այդ չես անում, այն ատեն դու իրավունք չունես Հայաստանեայց Առաքելական եկեղեցու մասին նույնիսկ խոսելու, ուր մնաց դրա մասին արտահայտվելու»։ Այնպես որ, սիրելիներ, ձեր հաւատքը, ձեր հաւատքը ձերը դարձրեք, ուրույն կերպով, Հայաստանեայց Առաքելական եկեղեցու օրենքներին հետևելով, եւ միշտ, եթե Սուրբ Գրքին նայեք եւ ապրեք այն, հաւատացեք, որ ձեր հոգու խորքում պիտի զգաք, որ դուք ավելի բարի մարդ եք, ավելի լաւ մարդ եք, ուրիշներին հասնող եք։ Այդ ուրիշը կարող է բանտում լինել, հիվանդանոցում լինել, կարիքի պետքություն ունենա, Աստուծո ձեռքերն եք դուք, Աստված ձեր միջոցով որ պիտի ծառայի ժողովրդին։ Իսկ եթե դուք այդ գործերը չեք անում, նշանակում է Աստված չի գործում մեր աշխարհում այլևս, եւ մենք գնալով խավարի մեջ կործանվում ենք։ Այնպես որ եղեք Աստուծո ականջները, եղեք Աստուծո ձեռքերը, որպեսզի լսելով այդ Աստուծո խոսքը կատարեք նաև նրա գործը, այժմ եւ միշտ եւ յաւիտեանս յաւիտենից։ Ամեն։ Եւ տուր մեզ համարձակաձայն բարբառով բանալ զբերանս մեր, կարդալ զքեզ երկնաւոր Հայր, երգել եւ ասել.